Paradeșanti etere șarunacume horizonă. Haistani pașpanuția naharar sunem papikian așhatan kainaitsov, iehele suniki marzum, zora maserit mecum, spaneri hethandipmane naharar nandradar cele ansat zorerin zora mia vorman, ientaka zora masrum arzana grvați mica de perin. Sunem papikian în gățele vor tehiuneța să vor roși tora bajan în nerun car capahuțian inci pesne varanzin zinzare ogneri barioa hochebanakan, voci pacciaci macar dachi hetevanche. Lăsele o mica de perin vera berial patasanatu spaneri ze cuțnere pașpanakan girate șuțian recavare zora mia vorman ramanata. Intervele suțumneri ev hanznararakanner nmanorinak depkhere batsarelu nopatakov handrajesht michotsaruner zernarkelu veraberial ashghatankayin aitsi intaskum Suren Papikyan-e yeghel e nayev nerkin hand hamayinkin harakits zamanagotum vortegh zoramiavorman hramanatar general mayor Artak Budaghyan-e nerkayatsrel e tvyal hatvatsum arka iravichaka pashpanutyan nakhararn aitselel e nayev himnanorokvogh zoramassi shin hraparak yev teghum tsanotatsel shinararakan ashghatankneri intatskin. Varșapet Nicol Pașinian, șnoravuracan Uherțegel, Kiprosi Andra Petuțian Nahaga, Nikos Anastasia Disin, Iercuier, Cărderi Micev, Divana Gitakan, Harabelui Tsunri, Hastatman, Ierosunamiaki Kapaksuțiam. Hayastan Narjevorume, Ansat Direct, Asnamiaknri, Tatskumer, Iercuier, Cărderi Micev, Zeva Vorvat, Micpetakan, Amenager, Po Harabelui Tsunri, Nu, Harțunavet, Hamagorzak Tsunne, Vorung Vakai Tsunnel, Hayev Kiprasi, Jovurtneri, Ansasan, Iehpai Lucian, Iev, Po Hajak Tsunțian. Hamos Vatsen, Vorai Stalineri, Tatskum, Zergbervat, Harust Ports, Nu, Hagetsat, Bazmolort, Iercog, Morakarke, Lainhana. Հարավորությունները ընձեռում հայ կիպրական համագործակցության ողջ ներուժի բացահայտման և համապարփակ օգտագործման համար նոր խթան հաղորդելով երկկողմ հարաբերություններին և դրանք բարձրացնելով որակական նոր մակարդակի, ասվում է ուղերձում։ Հայաստանի ոստիկանությունն այս տարի առաջին անգամ մամուլի ասուլիս է կազմակերպել և ամփոփել անցած տարվա օպերատիվ տվյալները, որոնց համաձայն 2021 թվականի ընթացքում հանրապետությունում գրանցված հանցավորության մակարդակն աճել է 14.3%-ով։ Դա հիմնականում պայմանավորված է գողությունների, ճանապարհային երթևեկության կանոնների խախտման, խարդախությունների և թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների թվի աճով։ Ոստիկանության պետի առաջին տեղակալն ասել է, որ նվազել են դիտավորությամբ մարմնական վնաս հասցնելու, բռնաբարության և դրա փորձի բնակարանային գողության, կողոպուտի, յուրացման և ֆատնման խուլիգանության դեպքերը։ Ոստիկանության պատասխանատուները խոսել են նաև պարեկային ծառայության ընդլայնման մասին։ Նշեմ, որ դեռևս 2020 թվականի օպերատիվ ծառայական գործունեության արդյունքների ամփոփման ժամանակ 2021 թվականը հայտարարվել է ապօրինի զենքի և զինամթերքի շրջանառության դեմ պայքարի տարի, և այս առումով հատկանշական է, որ հրազենի գործադրմամբ կատարված հանցագործությունների նվազման պարագայում 83-57, 73-ով կամ 11.4%-ով աճել է զենքի ռազմամթերքի ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերման թիվը 641-714։ Ոստիկանության մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2021 թվականի ընթացքում արգրավել և բացատրական աշխատանքների շնորհիվ կամովի հանձնվել է ընդհանուր 943, 2020 թվականին 602 միավոր զենք, որից 277-ը ինքնաձիգ, 321-ը ատրճանակ, 15-ը գնդացիր, 9-ը նռնականետ, 1-ը ականանետ, 320 հրացան, որից 110-ը ակոսավոր, ինչպես նաև մոտ 100,000 տարբեր տրամաչափի փամփուշներ։ Արձանագրեմ, որ ընթացիկ տարվա հունվարի 1-ից մինչև մարտի 17-ը ընկած ժամանակահատվածում արդեն իսկ հայտնաբերվել է 377 միավոր զենք։ Փաստեմ, որ 2021 թվականին չնայած հանցագործությունների աճի բարձրացել է հանցագործությունների բացահայտման արդյունավետությունը։ Վարույթում քննվող 37,510 հանցագործության դեպքերից բացահայտվել է 21,636-ը կամ 57.7%-ը, իսկ 2020 թվականի ընթացքում 31,953 հանցագործության դեպքերից 17,806-ը կամ 55.7%-ը։ 2022 թվականի 2 ամիսների ընթացքում դրական ցուցանիշներ է արձանագրվել հանցագործությունների բացահայտման աշխատանքներում։ Վարույթում քննվող 16,107 հանցագործության դեպքերից բացահայտվել է 7,179 կամ 44.6%-ը նախորդ տարվա 42-ի դիմաց։ Ինչ վերաբերվում է հանրության շրջանում հատկապես հասարակական հնչեղություն ունեցող հանցագործություններին, այս դեպքում խոսքը գնում է սպանությունների մասին, ապա դրանց բացահայտման արդյունավետություն, ինչպես նշեցի, բավականին բարձր է։ Նշեմ, որ 2021 թվականի ընթացքում տեղի ունեցած գրեթե բոլոր հնչեղություն ունեցող սպանությունները բացահայտվել են, դրանցից առանձնացնեմ
Խանաքեռում տեղի ունեցած 4 անձի սպանության, հաղթանակ զբոսայգու դիմաց տեղի ունեցած կնոջ եւ Մոսկվա կինոթատրոնի մոտ տեղի ունեցած քրեական հեղինակության ընկերոջ սպանության դեպքերը։ Կարևորելով սպանության եւ սպանության փորձի կանխարգելման եւ բացահայտման աշխատանքները, նշեմ, որ արդեն 2 ամիսների ընթացքում 4 դեպքով նվազել են սպանության եւ 5 դեպքով սպանության փորձի դեպքերը։ Ընդ որում, արձանագրված 4 սպանության դեպքերից 3-ը բացահայտվել են, 1-ը ըստ հավաստի տեղեկությունների ինքնասպանության դեպք է, շուտով կբացահայտվի։ Հիմք ընդունելով ողջ հանրապետությունում բարեկային ծառայության ներդրման նպատակադրումը, հաջորդիվ նման ստորաբաժանումներ կձևավորվեն Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի եւ Արագոծոտնի մարզերում։ Նշված 4 մարզերի բարեկային ծառայության ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար դիմորդների փաստաթղթերի ընդունման գործընթացը մեկնարկել է Սույն թվականի փետրվարի 28-ին եւ կիրականացվի մինչեւ ապրիլի 15-ը ներառյալ։ Այստեղ նաեւ պետք է ընդգծեմ, որ նախատեսված 606 տեղի համար այս պահի դրությամբ արդեն ունենք 643 դիմորդ, մինչդեռ 25 օր դեռ առջևում կա դիմորդների համար։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 23-րդ օրն է։ Մարիուպոլում օղակը սեղմվում է ու մարտեր են ընթանում, պայթյուններ են լսվել Լվովում։ Ռազմական գործողությունները ընթանում են նաև Դոնբասի հատվածում։ Դոնեցկի միլիցիայի պաշտոնական ներկայացուցիչը հայտնել է, որ Ռուսաստանը ոչ թռիչքային գոտի է ստեղծել Դոնբասի տարածքում։ Ներկայացնենք այս ժամի քրոնիկոնը։ Առավոտն սկսվեց Լվովում պայթյունների մասին տեղեկատվությամբ։ Լվովի քաղաքապետը հայտնեց, որ ռուսական զինուժի հրթիռային հարվածից ավերվել է ինքնաթիռների վերանորոգման գործարանը։ Այնտեղ աշխատակիցներ չեն եղել եւ ոչ ոք չի դուժել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ կադրեր է հրապարակել եւ տեղեկացրել, որ բարձր ճշգրտության հրթիռային զինատեսակներով հարվածներ է հասցրել եւ ոչնչացրել Ուկրաինայի զինված ուժերի զինապահեսներն ու զրահատեխնիկան։ Գրեթե միաժամանակ իր ռազմական գործողություններից կադրեր է հրապարակել նաեւ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը։ Մինչ այդ արդեն 2 շաբաթ է Մարիուպոլը շարունակում է պաշարված մնալ։ Ուկրաինական կողմը հայտնել է ռուսական ուժերի կողմից նոր հարվածների մասին։ Ռուսական լրատվամիջոցներն էլ հայտնել են Լուգանսկի եւ Դոնեցկի բնակավայրերի նկատմամբ ուկրաինական ուժերի հարվածների մասին։ Մարիուպոլում Դոնեցկի ժողովրդական հանրապետության ստորաբաժանումները ռուսական զինված ուժերի աջակցությամբ սեղմում են շուրջ կալման օղակը եւ մարտեր են վարում քաղաքի կենտրոնում։ Դոնեցկում ու Լուգանսկում ազատագրվել է 4 բնակավայր։ Այս ընթացքում նաեւ տարհանումներ են իրականացվում մարդասիրական միջանցքներով։ Երեկվա տվյալներով այդ միջանցքներով մոտ 4000 մարդ է տարհանվել։ Դա ավելի քիչ է, քան նախորդ օրերին։ Տարհանում իրականացվել է նաև Մարիուպոլից։ Ընդհանուր առմամբ ռուսական կողմը Ուկրաինային մեղադրում է քաղաքացիներին կենթանի վահան դարձնելու մեջ։ Քրիստիան Ագուլյան, Հորիզոն։ Մակում Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ Նեբենզյան հայտնել է, որ ռուս-ուկրաինական բանակցությունները շարունակվում են։ Հիշեցնենք, որ նախորդ օրերին ընթացած բանակցությունների արդյունքներով կողմերը հայտնել էին, որ առաջընթաց կա։ Ռուսական կողմը հայտնել էր, որ քննարկվում է ավստրիական կամ շվեդական տարբերակով ապառազմականացված չեզոք պետության գաղափարը, իսկ ուկրաինական կողմը հայտարարել էր, որ միայն ուկրաինական տարբերակը կարող է լինել։ Ավելի ուշ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների հեռախոսազրույցի ժամանակ ըստ թուրքական կողմի Վլադիմիր Պուտինը խոսել է այն պայմաններից, որոնք պետք է լինեն Ուկրաինայի հետ խաղաղության պայմանագրի հիմքում։ Դրանք 2 խմբի են բաժանվում, այդ թվում Ուկրաինայի չեզոքություն եւ ՆԱՏՕ-ի անդամակցությունից հրաժարվում։ Ռուսաստանը մակում շտաբ քննարկում է հրավիրում Ուկրաինայում ամերիկյան բիոլաբորատորիաների հարցով եւ տվյալներ պահանջում Միացյալ Նահանգներից։ Միացյալ Նահանգների կոնգրեսն էլ հավանություն է տվել Ռուսաստանի եւ Բելարուսի հետ նորմալ առևտրային հարաբերությունները դադարեցնելու օրինագծին։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանը չեղարկել է Ուկրաինայում հումանիտար իրավիճակի մասին բանաձևի քվեարկությունը, բայց բանաձևը հետ չի կանչել։ Փոխարենը Ռուսաստանը շտաբ քննարկում է հրավիրել Ուկրաինայում բիոլաբորատորիաների հարցով։ Մենք հրատապնիստ կհրավիրենք, որպեսզի քննարկենք Ուկրաինայում Միացյալ Նահանգների բիոլաբորատորիաների հարցը, հաշվի առնելով նոր փաստաթղթերը, որոնք մեր տիրապետության տակ են հայտնվել հատուկ ռազմական գործողությունների ընթացքում։ Ավելի վաղ Ռուսաստանի զինված ուժերի ռադիացիոն, քիմիական եւ կենսաբանական պաշտպանության
պաշտպանության ուժերի ղեկավար Իգոր Կիրիլովը հայտնել էր, որ ռազմական հատուկ գործողությունների ընթացքում Ուկրաինայի տարածքում բացահայտվել է ավելի քան 30 բիոլաբորատորիաների ցանց, որոնք գործում են Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարության եկից սպառնալիքների նվազեցման գործակալության պատվերով։ Ըստ այդմ Ռուսաստանը Միացյալ Նահանգներից պահանջում է առավելագույն կարճ ժամկետում բացել տվյալները Ուկրաինայում լաբորատորիաների ռազմակենսաբանական ակտիվության վերաբերյալ։ Դեռ ավելի վաղ Ռուսաստանը մտավախություն էր հայտնել, որ Ուկրաինայում գործող լաբորատորիաները կարող են օգտագործվել ռազմական նպատակներով։ Այս ընթացքում Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատն էլ հավանություն է տվել Ռուսաստանի և Բելարուսի հետ նորմալ առևտրային հարաբերությունները դադարեցնելու օրինագծին։ Փաստաթղթին աջակցել է 424 օրենսդիր դեմ քվեարկել 8-ը։ Օրինագիծը կփոխանցվի Սենատ։ Նորմալ առևտրային հարաբերությունների կասեցումը նշանակում է, որ սա Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմին թույլ կտա ավելի բարձր դուրքեր սահմանել ռուսական և բելարուսական ապրանքների համար։ Նույն այս ընթացքում նոր պատժամիջոցներ են սահմանվել Նոր Զելանդիայի, Ավստրիայի և Ճապոնիայի կողմից։ Նոր Զելանդիայի պատժամիջոցները վերաբերում են նաև Ռուսաստանի նախագահին, վարչապետին, արտաքին գործերի և պաշտպանության նախարարներին։ Ճապոնիայի սահմանած պատժամիջոցներն առնչվում են նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովային։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Պետական Եկամուտների Կոմիտեն տեղեկացնում է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից որոշում է ընդունվել կիրառելու հատուկ տնտեսական միջոցառում, որոշման համաձայն արգելվում է Ռուսաստանի Դաշնությունից $10,000 գերազանցող կանխիկ արտարժույթի և արտարժույթով արտահայտված ֆինանսական գործիքների արտահանումը։ Նշված արգելքը տարածվում է Ռուսաստանի Դաշնությունից կանխիկ արտարժույթի արտահանման վրա, ներառյալ նախկինում ներմուծված, այդ թվում ԵԱՏՄ անդամ անդիսացող պետությունների։ Արգելքը կիրառվում է իրավաբանական և ֆիզիկական անձանց նկատմամբ անկախ վերջիններից կարգավիճակից, ռեզիդենտ և ոչ ռեզիդենտ, $10,000 գերազանցող կանխիկ արտարժույթի և կամ արտարժույթով արտահայտված ֆինանսական գործիքների հայտնաբերման ուղղված միջոցառումները իրականացվում են սահմանային հսկողության վայրերում, ֆիզիկական անձանց դիտարկման և հարցման ճանապարհով։ Համար արգելված ֆինանսական միջոցների և ֆինանսական գործիքների հայտնաբերման դեպքում դրանք չեն արգրավվում և պատասխանատվության ենթարկելու միջոցառումներ չեն կիրառվում։ Տրամադրվում են պարզաբանումներ ֆիզիկական անձանց ընտրությամբ և հայեցողությամբ արտարժույթը հասանելի միջոցներով Ռուսաստանի Դաշնությունում թողնելու վերաբերյալ։ Հայաստանում 3 իրականացվել է 2396 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 52 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 2.1%-ը, ունենք 149 առողջացած, արձանագրվել է 5 մահվան դեպք, որից 2-ը այլ հիվանդության պատճառով։ Հաստացի հիվանդ է համարվում 2822 մարդ։ Այսօր երեկոյան ժամերին, ինչպես նաև վաղը եւ մարտի 20-ին, ժամանակ առ ժամանակ հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է ձյուն, լեռնային գոտիներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում, Լոռիում, Տավուշում, Վայոցձորի լեռնային շրջաններում, Սյունիքի լեռնային և նախալեռնային գոտիներում ձյունը կլինի ինտենսիվ։ Բացառություն կկազմեն Արարատյան դաշտի ցածրադիր հատվածները, որտեղ սպասվող տեղումները կլինեն ցած ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը մարտի 20-ից 3-ը հանրապետության ամբողջ տարածքում կնվազի 5-ից 6 աստիճանով։ Այսքան էինք առանձնացրել այժմի համար, կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։